Դեպքը քիչ առաջ է տեղի ունեցել, հավանաբար մոտ մի 15 րոպե առաջ։ Դե ինչ խոսենք, նախնական ենք խոսելու, նախնական տեղեկություններով Mercedes մակնիշի մեքենան բախվել է ավտոբուսին, ոնց տեսա հանդիպակաց գոտում էլ էս գոտուց մեքենա է թռել։ Մնացածի մասով չգիտեմ էլի, ոնց հասկացա, բուժհաստատություններ տեղափոխված քաղաքացիներ կան, ոչ ավտոբուսից, մյուս մեքենաներից։ Պիտի մի հատ իրավիճակը գնահատենք, հասկանանք, տեսախցիկներ կան ավտոբուսների մեջ, հասկանանք ավտոբուսի մեջ տուժածներ չլինեն։ Ավտոբուսը կանգառում կայանված վիճակում ա եղել, կանգառում ա եղել, որևէ մեղավորության հարց այս դեպքում չկա։ Մնացածը հուսանք ամեն ինչ նորմալ ա քաղաքացիների հետ։ Վարչի հետ նոր խոսում էի, նորմալ ա, ամեն ինչ բնականաբար վախեցած ա, բայց նորմալ ա, առողջական վիճակի հետ կապված խնդիր չունի։